Հայկական պահած օկատ, նամաթեր քյութեր, չրեղեն, գինի եւ կոնյակ, Made in Armenia-ն ընդլայնում է եւ ամրապնդում իր դիրքերը ռուսական շուկայում։ Ռուսաստանում եւ արևելյան Եվրոպայում սննդամթերքի եւ ըմպելիքների խոշորագույն պարենային ապրանքների ցուցահանդեսին այս տարի հայկական մասնակցությունն աննախադեպ է իր ծավալներով։ Ցուցահանդեսին հայ արտադրողները ներկայանում են ազգային միասնական մեծ տաղավարով։ Այս տարի, ինչպես գիտեք, 30-ամյակն է Prodexpo ցուցահանդեսի եւ Հայաստանը բավականին մեծ տաղավարով է հանդես գալիս։ Եթե ինձ հիշողությունը չի դավաճանում, ընդհանրապես պատմության մեջ սա երբևիցե ամենամեծ տաղավարն է, որ ներկայացված է, շուրջ 250 քառակուսի մետր եւ մասնակիցների քանակով ամենամեծն է, 28 առանձին տաղավար է ներկայացված։ Ցուցահանդեսին մասնակցող հայկական ընկերությունների մեծ մասը ռուսական շուկայում ներկայացված է արդեն վաղուց, սակայն սա լավ հնարավորություն է ընդլայնելու գործընկերային կապերը պետական աջակցությամբ ռուս գնորդին ներկայացնել իր ապրանքանիշը եւ արտադրանքի տեսականին։ Հիմա ավելի առավելապես հետաքրքիր է շուկան դարձել պահածոյացված արտադրանքի կապված հայտնի իրականության հետ, որ կա այս երկրում տնտեսական։ Մեզ հնարավորություն կա գրավելու այն բացը, որոնք առաջացել են եվրոպական արտադրողները։ Միասնական ազգային տաղավարի առավելություն առանձնահատկությունն է, որ հայկական մթերք նամանավանդ այս շուկայում բոլորին հետաքրքիր է։ Այս տարի նույնպես միասնական տաղավարի կազմակերպումը հնարավոր է դարձել Հայաստանի էկոնոմիկայի նախարարության համաֆինանսավորման շնորհիվ Promexpo ընկերության հետ համագործակցությամբ։ Գլխավոր տաղավարը Հայաստանի այցեքարտն է, ուստի ընտրվում են այնպիսի ընկերություններ, որոնք արտահանման ոլորտում ևս ունեն հաստատված դիրքեր, նկատի ունենալով նաև լոգիստիկ խնդիրները։ Մենք ունենք տաղավարի համար ստեղծված կայք, առաջին անգամ նաև տաղավարի առանձին կատալոգ է տպվել, որը բաժանվում է տեղից։ Տաղավարների վրա կտեսնեք QR կոդեր, դա այդ նույն կատալոգի էլեկտրոնային տարբերակն է, այսինքն մենք ստեղծել ենք մի հատ այնպիսի մի հատ փաթեթ, որ ոչ մի անցնող առանց ինֆորմացիայի չգնա ստեղից։ Ազգային տաղավարով են ներկայանում նաև հայկական գինիները, շուրջ 20 գինեգործական ընկերություն Հայաստանի խաղաղագործության և գինեգործության հիմնադրամի նախաձեռնությամբ։ Անցած տարվա համեմատ արտահանումը ավելացել է 51%, հիմնականում Ռուսաստանի շուկա։ Սա վկայում է նրա մասին, որ հայկական գինիները արդեն ճանաչված են և պահանջված են այս շուկայում։ Այս տարի շատ ընկերություններ ռուսական հարթակում ներկայանում են առաջին անգամ, հնարավորություն ունենալով ծանոթանալ շուկայի առանձնահատկություններին և իրենց արտադրանքը ներկայացնել առևտրային ցանցերի և ներմուծող ընկերությունների ներկայացուցիչներին։ Ավելի փոքր է միջին ծավալի գինի արտադրողներն են ներկայացված, և հիմնականում ավելի հորեկա սեգմենտի գինիներ են ներկայացվում այստեղ, և սա հնարավորություն է ծանոթանալու ոչ միայն գնորդների հետ, այլ փորձագետների, սոմելիների հետ, որոնք հետագայում կարողանում են ճիշտ ներկայացնել թե մեր պատմությունը, թե մեր գինու սորտերը։ Prodexpo-ում ներկայացված է սննդամթերք ամբողջ աշխարհից, պարենամթերքից և խմիչքներից մինչև օրգանական ու սպորտային սնունդ։ Ամեն տարի Prodexpo-ում հավաքվում են դաշնային և լոկալ ցանցերի գնորդները, Ռուսաստանի և Եվրասիական միության երկրների պարենային ոլորտի ռազմավարական պատվիրատունները։ Այս տարի ցուցահանդեսին կմասնակցի 2000-ից ավելի մասնակից 35 երկրից։ Մերի Եգորյան, Արտակ Ղևոնդյան, Լուրեր, Մոսկվա։